Հաղորդավարուհի դերասանուհի Նազնի Հովանեսյանն Instagram իրեջում հրապարակել է լուսանկարկից գրելով մի քանի կետեր, որոնք առաջնային են մահից առաջ։ Նա մասնավորապես գրել է, մահից առաջ պետք է հասցնել ապրել, բայց կան կետեր, որոնք առաջնային են։ Առաջին՝ տեսնել Վենետիկը, երկրորդ՝ սովորել կարդալ ու դրանից հետո կարդալ աշխարհի տակի եղած բոլոր գրքերը, երրորդ՝ գժինը մասիրահարվել ու թռչել օդապարիկով սիրելիի հետ, չորրորդ՝ ունենալ երեխա ու նրա հետ խաղալ, խաղալ ու խաղալ, հինգերորդ՝ գնալ հայոց Երուսաղեմ, ուխտի, վեցերորդ՝ տեսնել օվկիանոսը, յոթերորդ՝ Փարիզում առավոտյան ուտել կրուասան մի բաժակ էսպրեսոյով ու շամպայնով, ութերորդ՝ դիմավորել արևածագը մի չերկրական ծովում նավի վրա, 9-րդ. Ունենալ տուն ծովի ափին մեջ մեծ գրադարանով, տան դիմաց ավազի հետ խաղացող երեխաներով, 10-րդ. Գոնե մի օր ապրել վանքում եւ լռել, 11, 12, 13 գրեք ձեր կետը։ Հետ գրություն, սա իմ 2012 թվականի ցուցակն է, հիմա մի բան հաստատ կավելացնեի, 11-րդ. Տեսնել անվտանգ ու պաշտպանված հայրենիքը, իսկ դուք ինչ կցանկանայիք անպայման իրագործել, կյանքի ընթացքում կամ մահից առաջ, գրել է հաղորդավարուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։